Շիմը բարձր իշխանությունը երկազարդասություն եկավ այսպիսի հերտարածություններով ժողովրդից թալանածը վերադարձնենք ժողովրդի նախկիների թալանի մասին բնավող այս իշխանությունը ստեղծան այսօր իրենցից իրենց մերձավորների անվան հետ է շատ շատ ասես ասենք կոռուպցիոն գործարքներ կապում եւ որ դերևս ամենասավալին այն է որ խոսում են այդ բանակից թալանի մասին Չգիտեմ, մեզ համար մշտապես չէ հայ մարդկաման եղել է ամեն ինչ հայ զինվորի, հայոց բանակի, որովհետև մենք գիտենք ինչ տարածաշրջանում ենք գտնվում։ 3% թալանի մասին է խոսում պարոն Մինասյան։ Խնդրեմ, դուք արդեն դրեք մասնագիտական։ Շատ լավ, տեսեք, երբ խոսում է թալանի մասին 1 օր, 2 օր, 1 ամիս, 1 տարի, 4 տարի ու որևէ այդպիսի ցայտուն գործ չի գնում։ Դատարան ու դատարանը վճիր չի կայացնում, դրանք խոսքեր են, ուրիշ որևէ բան դրա տակ չկա, եթե դուք չունեք դատարանի վճիր, մենք իրավական երկիր ենք, ապա այդ մասին խոսելը ուղղակի մի բան է նշանակում, որ դուք քաղաքական մանիպուլյացիաներով եք զբաղված, ուր է դատարանի վճիրը, որևէ գործի վերաբերյալ, որ ասում է, որ թալան է տեղի ունեցել։ Հիմա տեսեք բանակի մասին պետք է ասեմ։ Հայտարարվել է Հանրապետության 3-րդ տաղագայի կողմից եւ որևէ մեկը դա չի շղթել, որ միայն 3-րդ տաղագայի իշխանության տարիներին Հայաստանը ստացել է մեր ռազմավարական դաշնակցից 50,000 տոննա ձրի, զենք եւ զինամթերք։ Պատկերացեք 50,000 տոննա, մեզանից շատերը շատ հաճախ Սևանի մայրուղով Երևանից գնում են դեպի Սևան։ Այ Երևանից Սևան 50,000 մետր է։ Պատկերացեք, որ ամեն մետրի վրա Երևանից Սևան 1 տոննա ձրի, զենք ու զինամթերք է եղել, որ մենք ստացել ենք Ռուսաստանի դաշնից։ Յուրաքանչյուր մետրի վրա 1 տոննա ձրի, զենք ու զինամթերք։ Պատկերացնու՞մ դա ինչ հարստություն է։ Համաչան ասեմ, համար ասեմ, որ վերջի 4 տարիների ընթացքում 1 կիլոգրամ ձրի, զենք ու զինամթերք Հայաստանը որևէ տեղի չի ստացել։ Ինչ թալանի մասն է գնում խոսքը, երբ որ փորձում էին ինչ որ անվորակ արկերի մասին եւ այդ հարցը այդպես էլ չմտավ դատարան։ Որևէ իրական գործ, որ ուներ կոռուպցիոն բնույթ, հատկապես բանակի հետ կապված, այդպես էլ դատարան չի մտել։ Էլ ուր, դուք ավարտեմ, էլ ուր, որ դատարանը վճիր կայացնի։ Եվ հիմա ուզում եմ խոսեմ մի թեմայի մասին, որ չափազանց կարևոր է, որ մեզ բոլորիս տարիներ շարունակ ներկայացնում են, որ Հայաստանում կա մեծ չափի կոռուպցիա եւ այդ կոռուպցիան խեղդում է մեր տնտեսությունը, խեղդում է մեր հասարակական զարգացումը եւ մեր ժողովրդի սոցիալական տաներ վիճակը հենց այդ կոռուպցիայի արդյունք է։ 2006, 2010 եւ 2016 թվականներին Եվրոպայի վերակառուցման եւ զարգացման բանկը 3 զեկույց է հրապարակել, որտեղ անդրադարձել է Բերլինյան պատի քանդելուց հետո անկախացած երկրներում կոռուպցիայի իրական եւ կոռուպցիայի ընկալման մակարդակներին։ Ակնհայտ է, որ կա այն կոռուպցիայի իրական մակարդակը, որի ընկալումն էր այն մասին, այն հեքիաթները, որոնք մենք լսում էինք այդ վերջի 10-15 տարիների ընթացքում։ Եվ շատ հետաքրքիր է պարզել, թե այդ երկրներում կոռուպցիայի իրական եւ կոռուպցիայի ընկալման մակարդակը ինչպիսին է եղել։ Երբ ուսումնասիրում եք այդ փաստաթուղթը, ակնհայտ է դառնում, որ շատ երկրներում, մոտավորապես 30 երկիր են, կոռուպցիայի իրական եւ ընկալման մակարդակը այդ տարիների ընթացքում եղել է իրարից բավականին մոտիկ։ Իսկ այն երկրներում, որտեղ պետք է տեղի ունենային գունավոր հեղափոխություններ, այդ կոռուպցիայի ընկալման մակարդակը կտրուկ բարձրանում է իրական մակարդակից, երբ այդ երկրներում տեղի ունենում գունավոր հեղափոխություններ, որպեսզի այդ նոր իշխանության եկած ուժին պահեն իշխանության կոռուպցիայի ընկալման մակարդակ, անկախ իրական մակարդակից կտրուկ նվազում է, զորաբար հասնում է կոռուպցիայի
իրական մակարդակին իսկ որոշ դեպքերում ինչպես Վրաստանում էլ ավելի ցածր է իջնում, որպեսզի հանկարծ այդ հեղափոխության արդյունքում եկա իշխանությունը կանգնեց չարբի։ Եվ ես հիմա կբերեմ թվեր, կարծում եմ ես այս ստուդիայում դրա մասին էլի եմ ասել, բայց երկրորդ անգամ ասել եմ, կարծում եմ ավնոր չի։ 6 թվականին Հայաստանում կոռուպցիայի ըստ Եվրոպայի վերակառուցման և զարգացման բանկի Հայաստանի կոռուպցիայի մակարդակը եղել է 11%, իսկ ընկալման մակարդակը 12%։ Այդպիսի փոքրիկ շեղումներ կան նաև մյուս երկրներում։ 2010 թվականին կոռուպցիայի իրական մակարդակը մնացել է նույն մակարդակին 11%։ Հավանաբար շատերը կհիշեն, թե ինչպես է իր քաղաքացիական հասարակությունը, որը ծնվում է օտարերկրյա փողերով, մասնավորապես Սորոսի հիմնադրամի փողերով, գոռում ամեն անկյուններում և ամեն լրատվամիջոցների առաջ, որ ահա կոռուպցիան զարգացել է, աճել է, աճել է, աճել է, բայց իրական մակարդակը 6 թվականին և 10 թվականին նացել է նույնը 11%։ Սակայն եթե 6 թվականին ընկալման մակարդակը եղել է 12%, այդ գոռոցների արդյունքում ժողովուրդը ընկալել է, որ կոռուպցիայի մակարդակը 18% է։ Այսպիսի մեծ շեղում իսկապես շատ քիչ երկրների մոտ կա։ Իսկ 16 թվականին, երբ այդ 5-րդ շարասյունը իր կործանար աշտանքը հասրել է իր գագաթնակետին, կոռուպցիայի իրական մակարդակը ևս եղել է ընդամենը 11%, այդ բոլոր 3 հարցումների արանքում 6, 10 և 16 թվականներին կոռուպցիայի իրական մակարդակը եղել է 11%, իսկ ընկալման մակարդակը խայտառակ մեծ է եղել 35%։ Ահա թե ինչ է արել այդ 5-րդ շարասյունը, այ ինչեր են արել այդ գրանտակերները, և ահա ինչու էր մեր ժողովուրդը համուզված, որ մեր երկիրը թաղված է կոռուպցիայի ճիրաններում, և մեր շարքային քաղաքացու բարեկեցության մակարդակը կապված է նրա հետ, որ այդ կոռուպցիոն փողերը գնում և դիզվում են զարազան մարդկանց հաշիվների վրա։ Բայց տեսեք, մենք պետք է լավ հասկանանք, որ կոռուպցիայի իրական մակարդակը այդ բոլոր տարիներում եղել է հաստատուն, եղել է ընդամենը 11, և միայն մտածածին թիվն է փոխվել սկզբից 12, հետո 18 և վերջում 35, և հենց այս տեխնոլոգիաներով է իրականացվում հեղափոխություններ, գունավոր հեղափոխություններ, որոնք տեղ ունեցել մասնավորապես Ռուսաստանի և Արևմուտքի միջև գտնվող երկրներում, և հետևաբար պարզ է, թե ինչ ուժեր են այդ հեղափոխությունների թիկունքում կանգնած։ Ակնհայտ է, որ կոռուպցիան չարիք է, ակնհայտ է, որ բոլոր երկրներում պետք է պայքար տանել կոռուպցիայի դեմ, բայց նաև հետարքիր հասկանալ այդ 11% կոռուպցիան, որ միշտ եղել է մեզ մոտ, շատ է թե քիչ, ասեմ, որ դա միջին կոռուպցիայի այն բոլոր երկրների հետ, որոնք ուսումնասիրվել են այդտեղ, բայց օրինակ ասենք, թե Եվրոմիության անդամ Ռումինիայից Հայաստանում կոռուպցիայի մակարդակը ավելի քիչ է եղել, իսկ կոռուպցիայի ընկալման մակարդակը Եվրոպայում հենց Ռումինիայում եղել է, ճիշտ այնպես, ինչպեսին եղել է։ Հետևաբար ձեր հարցի պատասխանը այս է, որ այն կոռուպցիան, որը ուրճացում էին, լուն ուղտ էին դարձնում, ըստ էության Հայաստանում չի էլ եղել, Հայաստանում կոռուպցիան եղել է 3 անգամից ավելի պակաս, քան մեր ժողովրդին հրամցնում էր այդ գրանտակերների ոհմակը։ Եվ սա է պատճառը, որ հիմա ման են գալիս, ու դատարան ոչ մի գործ չի կարողանում հասցնել։